Մոտ 20 տարի Ռուսաստանյան շուկայում ծավալելով ակտիվ գործունեություն, Adamant հանգարժեք զարդեր ներկայացնող ապրանքանիշը պաշտոնապես ներկայացնում է իր սրահը արդեն նաև Հայաստանում։ Multi Gold Gallery-ում այսօր մենք ներկայենք Adamant սրահի բացման շնորհանդեսին։ Очень благодарны за предоставленную нам возможность вхождения на армянский рынок, которую любезно предоставил нам господин Царукян. Наша компания является лидером в России по производству цепей и браслетов из золота и серебра. Стоит отметить, что 45% всех цепей, браслетов и серебра в России производим мы. Также сотрудничаем с известными розничными сетями России. Армения для нас является новым рынком. На наше решение вхождения на рынок Армении сильное влияние оказали сегодняшний благоприятный политический и экономический климат в стране, который привлекает иностранные инвестиции и дает людям новые возможности для реализации своего потенциала. Так как наше производство больше сконцентрировано на удовлетворение потребностей населения, ключевыми особенностями являются прежде всего качество, современный дизайн и также доступность самым широким слоям населения. У нас в магазине вы можете найти изделия из серебра от 3000 драм, а также изделия из золота от 30 тысяч драм. То есть аналогов нашим изделиям вы не можете найти нигде на армянском рынке, кроме как в нашем магазине. У нас огромный ассортимент и постоянное развитие, внедрение как новых изделий, так и технологий. Сегодня мы присутствуем на открытии магазина Adamant в Армении. Главное, что характеризует все наши изделия, представленные в магазине, это неизменно высокое качество и доступные цены. Нахе ворожка цанканом нашел, ворж ханта стерцелус мы самар арашная артутюна хандисатцел норшун чагуртеле аястани воскерчакан волортин. Евен танапа стерцел нор бизнес мешакуйт волортум. Аматексун кузам нашел, урмеж зартера бавакан мачелиен. Ունեմ բարձր որակ, հասանելի հասարակության բոլոր շերտերի համար։ Իհարկե չեմ կարող չփաստել այն հանգամանքը, որ առանց պարոն Ծառուկյանի բարձր աջակցության ոլորտին եւ ընդհանրապես ներդրումներին դժվար թե մենք կարողանանք կյանքի կորչել այս հիասքանչ ծրագիրը։ Հրավիրում եմ մեր հայրենակիցներին, ինչու՞ չէ նաեւ արտասահմանից ժամանած հյուրերին, անպայման համենալ մեր խանութ սրա, որը գործում է Multi Gold ոսկերչական համալիրում, կենտրոնում, որ գտնվում է Կոտայքի մարզում, Արենջ մոլի հարևանությամբ։ Աշխատանքային ժամերը սկսվում են առավոտյան ժամը 9-ից մինչև երեկոյան ժամը 8-ը։ Բավականին երկար ժամանակ է, ինչ ծանոթ եմ խանութ սրահին, դեռ Մոսկվայում որ կար, շատ գոհ ենք իրենց արտադրանքից, իրենց զարդերից, շատ յուրահատուկ ու յուրօրինակ գործեր են, չկրկնվող են ամենակարևորը։ Ասեմ, որ ես ինքս այստեղից չեմ, Բելգիայից եմ ու որ տեսնում եմ շատ ճաշակով գեղեցիկ բաներ են ցուցադրվում ու հատկապես երբ տնօրենը ասաց, որ բոլոր գների, այսինքն դա նշանակում է հասանելի բոլորին, դա արդեն շատ դրական նորություն է։ Հույսով եմ, որ խանութը մեծամեծ հաջողությունների կհասնի։ Մեր արտադրված արդեր են, որը ինքը իրա գարանտիան ունի։
Այսինքն, եթե դուք գնել եք ինչ-որ մի շղթա կամ ինչ-որ մի իր ադամանդից ու ինչ-որ պրոբլեմա առաջացել, դուք կարող եք վերադարձնել զարդի նորը կամ փողը ձեզ կվերադարձնեն։ Մեր քույրիկների ջանքերով նման խանութա բացվել Հայաստանում եւ մեծագույն հաջողություններ եմ մաղթում։ Թող ամենահաջողակ խանութը լինի հենց Հայաստան։ Ուզում եմ շնորհավորեմ իմ ընկերոջը, մեզ ձեռք բերում է իր համար։ Շատ սպասել ենք, իհարկե, շատ աշխատել ենք, ամեն ինչ արել ենք, որ լավ ստացվի, ու ինչպես միշտ, իր մոտ ամեն ինչ հոյակապ է ստացվում։ Գործի բերումով այնպես բացվեց, որ նկարել եմ զարդերը, համագործակցել եմ հետը եւ մոտիկից եմ ծանոթ զարդերին, ու վստահ կարող եմ ասել, որ իրոք համապատասխանում են այն չափանիշներին, որոնք առաջադրվում է արտադրողի կողմից։ Դուխով կարելի է օգտվել։ Սիրով շնորհավորում ենք Ադամանդ խանութին, հաջողություններ ենք մաղթում եւ շատ ուրախ ենք, որ դրսից ներդրումներ են անում եւ այստեղ այսպիսի հայ ժողովրդին անակնկալներ են մատուցում գեղեցիկի եւ իրենց գեղեցիկը եւ իրենց ճաշակը ավելի բարձրացնելու համար։ I'm so glad you